Օգոստոսի 26-ին ժամը 7:18-ին ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնը հանձնագիր է ստացվել, որ Երևանի Ռայնիսի փողոցի թիվ 1 հասցեում գազի արտահոսքից տեղի ունեցել պայթյուն շենքը մասնակի փլուզվել է։ Դեպքի վայրեն մեկնել արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության Երևանի փրկարարական վարչության հրշեջ փրկարական ջոկատներից 5 մարտական հաշվարկ, 1 ավտոսանդուղք, փրկարարական ուժերի վարչության հատուկ նշանակության փրկարական աշխատանքների իրականացման կենտրոնի 2 փրկարարական և կինոլոգիական խմբերը, ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնի հրդեհաշիջման և փրկարարական աշխատանքների կազմակերպման բաժնի օպերատիվ և բուժապահովման վարչության հեշտապահ խմբերը, հոգեբանական աջակցության բաժնի հրահանգիչը։ Դեպքի վայրում են գտնվել վարչապետ Նիկոլ Փաշինյանը և արտակարգ իրավիճակների նախարար Ֆելիքս Ցոլակյանը։ Ըստ նախնական տվյալների փլատակների տակից դուրս է բերվել 2 քաղաքացի, նրանք հոսպիտալացվել են հերացի թիվ 1 հիվանդանոցային համալիր։ Տուժած 71-ամյա Սվետլանա Սսն այժմ գտնվում է հետազոտման փուլում, բժիշկները նրա առողջական վիճակը գնահատում են միջին ծանրության։ Իսկ մյուս տուժածը, որը մոտ 50 տարեկան տղամարդ է, վիճակը ծայրահեղ ծանր է։ Հիմա տղաները աշխատանքներ են իրականացնում գտնելու քաղաքացու, որը գտնվում է փլատակների տակ։ Փրկարարներն իրականացրել են 19 քաղաքացու տարհանում, կինոլոգիական խումբը շարունակում է որոնողափրկարական աշխատանքները։